Այս մրցաշրջանում Հայաստանի բռնցքամարտի հավաքականի առաջին հավաքը մեծաքանակ թիմով է 37 մարզիկով։ Յուրաքանչյուր քաշային կարգում առաջին, երկրորդ, նույնիսկ երրորդ համարներն են։ Նորանշանակ գլխավոր մարզիչ Ռուդիկ Մկրտչյանի ղեկավարությամբ 16-օրյա հավաքի ընթացքում հիմնական շեշտը դրված է ֆիզիկական պատրաստվածությունը բարելավելու վրա։ Բռնցքամարտիկների համար առաջիկա կարևոր ստուգատեսը ապրիլի 15-ին մեկնարկելիք Երևանի քաղաքապետի գավաթ միջազգային մրցաշարն է։ Այս անգամ որ տեղի ունենում Հայաստանում դրա համար մեծ թիմով ենք մասնակցելու այդ առաջնությանը երկար ժամանակ էլ հավաքներ չէր եղել Հայաստանի առաջնությունից հետո թիմը կոմպլեքսավորելու համար ընդհանուր մրցանակագիրներին հավաքել ենք տեղեկին որ Երևան մրցումներին տղաները կարողանան լավ մասնակցել։ Հագեցած ու ծանրաբեռնված մարզումների ընթացքում բռնցքամարտիկները հաղթահարում են Ալիբեկը, անցկացնում շրջանաձև մարզումներ, անգամ կրոսֆիտ։ Մարզչի խոսքով տղաները լավ են հաղթահարում ծանրաբեռնվածությունը։ Ճիշտ ասեմ, չէի պատկերացնում, որ տղաները այսքան լավ տանեն այս ծանրաբեռնվածությունը, շատ գոհ եմ տղաներից։ Շեշտը դրել ենք դիմասկանության, տղաների ընդհանուր հատուկ դիմասկանության վրա, որը ցույց կտա ռինգում տեխնիկա-տակտիկական հավաքը անցկացնելուց հետո մրցումների ժամանակ նոր տղաների դիմասկանությունը կզգացվի։ Երևանյան առաջին ստուգատեսին յուրաքանչյուր քաշային կարգում կունենանք մեկից ավելի բռնցքամարտիկ։ Ռինգում կտեսնենք բոլոր ուժեղագույններին, այդ թվում Եվրոպայի փոխ-չեմպիոն Բարեգամ Հարությունյանին։ Շատ ծանր մարզումներ ենք անցկացնում, ամեն ինչ նորմալ է, պայքարում ենք, որ գնանք հաղթանակի համար, մարզումները շատ լավ է։ Մեծահասակների հավաքականում կան նաև նոր անուններ։ Երիտասարդների Եվրոպայի չեմպիոն Դավիթ Սիմոնյանը Հայաստանի առաջնությունը հաղթելուց հետո առաջին անգամ է ընդգրկվել մեծահասակների թիմում։ Մարզավիճակիցս գոհ եմ, որտեղ իմ կարծիքով բավական լավ եմ մարզվում։ Շատ լավ պարապմունքներ ենք անցկացնում, ֆիզիկական պարապմունքները։ Շատ գոհ եմ մարզիչներից, շնորհակալություն իրանց այս պարապմունքի համար։ Կարծում հույսերը կարծրացնենք էլի Աստված առաջ։ Դավիթը եւ մեր մյուս բռնցքամարտիկները արդեն իսկ պետք է մտածեն օլիմպիական խաղերի մասին։ Վերջերս միջազգային օլիմպիական կոմիտեն որոշում կայացրեց բռնցքամարտը թողնել Լոս Անջելես 2028-ի ծրագրում։ Շատ ուրախալի էր, որ մենք նորից վերադարձրին մեզ օլիմպիական ընտանիք, ես չէի պատկերացնում առանց բոքսի օլիմպիական խաղերը։ Ծաղկաձորյան հավաքից հետո Կաշվե ձեռնոցի հայ պատվիրակները ուսումնամարզական հավաք կանցկացնեն նաև Օլիմպիադանում։ Բռնցքամարտիկներին այս տարի սպասվում է նաև աշխարհի առաջնություն։ Հնարավոր է այն կայանա Թուրքիայում։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։